Բարի առավոտ, սիրելիներ։ Այսօր վավլոգը շատ շուտ եմ սկսում, Ալեքսի լանչ բոքսն եմ պատրաստում ու որոշեցի հենց այստեղից էլ կսկսեմ, քանի որ շատ մայրիկների համար հենց հետաքրքիր է այսօր ինչ կարելի է լանչ բոքսի մեջ երեխայի հետ ուղարկել, որպեսզի նորմալ սնվի, մինչև ամեն դեպքում ժամը 1:15 այնտեղ է։ Բելգիայում ինչն էի հավանում, Բելգիայում 2 անգամ են սնվում, մինչև ժամը 12-ն էր մնում, 12:15 էր մնում, առավոտ ժամը 10-ին մի փոքր քաղցր էին ուտում, պեչենի կլինի, կրուասան, քաղցր ինչ-որ բան, որից հետո մինչ ժամը 12-ը արդեն ուտում էին հիմնական իրանց սնունդը։ Այստեղ մի անգամ են սնվում, ժամը 10-ին համ միրգը, համ ինչ-որ ուտել են, ժամը 10-ին մեկ անգամ են սնվում, դրա համար մի քիչ ինձ թվում է այդքան շատ ժամանակ չեն ունեն։ Իրասիրած վարունգը անպայման կդնեմ, այս մի հատվածում 2 հատ փոքր գազարիկ, չնայած 2 հատը դժվար էլ թե ուտի, բայց մնա ու մի հատիկ լոբի, այդ իրա սնակի համարա։ Այս մյուս հատվածում տեղավորում եմ մի մրգեր, խաղողա շատ սիրում վերջերս, խաղողը լավա, գլուկոզան տեղը կլինի, բլուբերի, ու քանի որ երեք ելակ չեր կերել, հավանաբար ինչ-որ մի ուրիշ միրգ ա սիրտ ուզում երեխայի, կդնենք նարինջ, բայց նենց պետք անենք, որ նարինջը չլեղկվի, երևի ստեղ դնեմ, չէ, լավ, ես հեսա կտեղավորեմ, լինելու է սենց պանիրը հացիկով, որ սնակի նման կուտի, չգիտեմ կհասցնի ուտի թե չէ, տարբեր բաներ եմ դնում, որ ինքը որոշի։ Այստեղ ձվածեղ է, ձվածեղը բրոկլիով եմ մարել այսօր, որ հենց կտափակացնենք, որ իրան հեշտ լինի բռնելը, ու 4 մասի կբաժանեմ, մեկ էլ յոգուրտ ու կաթ եմ դնելու հետը, այսքանը իրա այսօրվա լանչ բոքսը։ Փոքր սենդվիչների եմ վերածում, եզրերը անպայման հեռացնում եմ, որովհետև բնականաբար չի կարողանում լավ ծամի, դրա համար սենց իրան ավելի հեշտ է։ Վերադպրոց ու վերադարձա, այդ որ ասում ա մամի չեմ ուզում գնամ, չեմ ուզում, ինձ ուղղակի խենթացնում ա, որովհետև ամբողջ ճանապարհ այստեղից այնտեղ այդ նույն բանը, ասես ուղեղից մեջ դեռ մինչև հիմա դա մամի մի դոնտ վոնտ թու գո, բայց ուղղակի ասում ա, ոնց որ դա իրա պարտքն ա համարում, որ պետք ա ասի մինչև դպրոց հասնելը, դպրոցում արդեն դասատուին տեն մա խաղալիքները տեսնում ա, ամեն ինչ մոռանում ա, այսօր իրա անունով նկարով բանային հանել, այդ որ պետքա տանի ատառնա, ամեն մեկը իր անվան առաջի տարը պետքա գտնի, մի խոսքով ուսուցիչը շատ ուրախ էր, որովհետև ինքը մի անգամից գտավ ատառ, դա ատառը երևի ամենահեշտն է, որ ճանաչում ա, բայց չէր սպասում, հա, դե տեսա, որ ոնց որ տանը պարապում ենք էլ, տանը զբաղվում ենք իրեն հետ, այնպես չի, որ տանը ուղղակի ինքը իրա համար ինչ ուզում անում ա, չէ՞, պետք ա խմեմ ու վազեմ խանութ, որովհետև երեք չհասցրեցի ինչ որ պետք էր առնեմ հաց, սենդվիչի համար մի քանի բաներ, մի խոսքով Ալեքսի ընդմիջման հարցերը, որպեսի վաղը հաստատ չեմ կարա ոչ մի բան անեմ, մի քանի բան վերցնեմ, մինչդա սուրճս արդեն պատրաստ է, ուզում եմ փորձեմ այս լեհական կոնֆետները, ոնց որ թե հայտնի բրենդա Վեդել, հա, 1851 թվականից արտադրում են այս կոնֆետները, ուզում եմ, եթե պատահականության սկզբունքով ինձ օրինակ որից ընկնի, կոկոսից ընկնի, շատ ուրախ կլինեմ, հասեն այս պեչինի համովա, ոնց որ շոկոլադ թե կոնֆետներ են, չեմ հասկանում, լավ, այ հեսա կոկոսից մի հատ փորձեմ, ու գիտեք ինչ որոշեցի, մեջը 5 տեսակա, փինատնա, ֆիստշկայա սա առախիս, այս մեկը կոկոսներ արդեն իմացակ, թուղթը սենց
Լացել եմ, լավ։ Մեկը բաջենզնի, հա, չեմ իմանում ոնց է կարդացվում, մեկը քուքի ու բեղո։ Հիմա բոլորը կբացեմ ու ամեն մեկից մի հատ կգցեմ։ Ուրեմն կոկոսից սկսեմ։ Կոկոսը, ես կոկոս սիրում եմ, շատ լավն է, բայց ի տարբերություն Bounty-ի, մի հատ կամերաս նորմալ էլի որ նկարի, ի տարբերություն Bounty-ի շատ պաստայի նման է արած, սենց հատիկավոր չի, մի քիչ Bounty-ն ինձ ավելի է հաճելի, որ սենց հատիկները մի տեսակ ընկնում են ատամիտ տակ, իսկ սա տենց չէր, սա ուղղակի պաստա էր արած, բայց համը լավն է էլի, վատը չի, չեմ կարա բողոքեմ։ Քուքին, հեսա տեսնենք ինչ է իրանց ներկայացնում քուքին։ Բոլորը սենց շոկոլադապատ են։ Սպիտակը հետաքրքիր էր, ինքը պեչենու նման է, ու մի քիչ է պեչենու համով է, ու մի քիչ կրկրթում է, մի քիչ շատ չէ, բայց թեթևակի կրկրթում է, բայց սպիտակը պետք չէ հասկացա ինչ էր, չի օրիգինալ է, բայց մի հատ այս եմ ուզում փորձեմ, որ այդպես սիրահարվեցի չէի ասի։ Լեհական կոնֆետները համեղ կոնֆետներ էին համարվում, հիշում եք մի ժամանակ։ Երևի ինչ-որ հատիկներ կա, այստեղ ուզում եմ երևի կերևա։ Երևի ֆիստաշկայի հատիկներ կան, կամ հա, ֆիստաշկայի հատիկներ են մեջ երևի աղացած։ Շոկոլադներ կան, հիմա չեմ հիշի անունը ոնց էր, շատ նման են այդ շոկոլադներին, մեր հին ծանոթ այն մանկության շոկոլադները, որ կան, կհիշեք, այն նման շոկոլադի էր նման։ Մի հատ այս մեկը փորձեմ հիմա, այս անծանոթ բաջենժնի, բաջենժնի, չեմ իմանում, սխալ եմ կարդում, բայց անցրանց է փորձեմ, մյուսին շատ նման է, ուղղակի վաֆլի, վաֆլիով ոնց որ լինի, մեր միշ կան կոնֆետները, որ կան է, շոկոլադը, այդ տիպի բաներ են, բայց այդ մեկը ուղղակի վաֆլի, այդ կրկրթոցն էլ վաֆլի նման, այս մյուսն եմ փորձում, այս մեկը պինատ կա կոչվում է, մեջ երևի առախիսը, սա շոկոլադա պատեն, այս պիեղոտին նման էր, մի քիչ կրկրթում այլի, բայց աղի է, ոնց որ աղի շոկոլադ լինի, որ ամենաշատը, երևի այս պիտակը, կոկոսը մեկ էլ, այս մյուսը հավանեցի, բայց ընդհանուր առմամբ նենց չի, որ շատ շատ հավանեցի, բայց դե ինչպես ասում են, ճաշակին ընկեր չի կարողորդ չէ, սա իմ կարծիքն էր, կարևորը վերցրեցի, հետ չմնացի լեհական շոկոլադից, հլինց հուշ եք սիրել նենց, տեսնեմ ես հայտնի բրենդա, թե դուք ճանաչում եք այս բրենդը, Լեհաստանում բնակվող իմ սիրելի բարեկամներ, իմանամ էլի ինչ եմ գնել, ինչ չեմ գնել, լավն էր, ամենաշատը հավանեցի կոկոսը, մեկ էլ քուքին, քանի որ ես երևի շատ մեծ շոկոլադասեր չեմ, երևի երրորդ տեղում, ուրեմն առաջի տեղում երևի կլինի կոկոսը, հետո քուքին, երրորդ տեղում երևի թե կլինի սա, չորրորդը սա, հինգերորդը սա, հերթականությամբ ոնց որ որ կերել եմ, ոնց որ երևի ճիշտ էլ է, ձև բացել էի, հա, սուրճս խմեմ, շատա խոսեցի ու վազեմ, քանի որ չուշանամ Ալեքսիս հետևից հետ կամ, ամեն աստղոր այսենց լվանում են ստեղ ամեն ինչ,
դրամար կետինը, որ սենց հանգիստ երեխեքը բոբիկ, ոտքերը առանց կոշիկներ, խաղում են իրի կունով, ֆուտբոլ գնդակ, մտակ են խաղում, որովհետև այսենց մաքրում են։ Արդեն հասկացաք սիրելիներ, դուրս եկավ ավելով գնամ Լուլու, Լուլուից եմ այսօրվա գնումներս անելու, շատ չի, մի քանի բան պետք ա վերցնեմ, մեկ էլ մի քանի արևադարձային միտք եմ ուզում նայեմ, Վիվայում հաճախ չի լինում, այ ամենալավ արևադարձային մրգերի տեսականին լինում ա Լուլույում, դրա համար արագ դա գնայեմ, հացը կվերցնեմ ընտեղից, մի խոսքով, իրար հետ գնումները կանենք, շատ չշատախոս եմ, վազում եմ, որ հասցնեմ։ Ալեքսին, որ թողեցի դպրոցում, ուսը ճու հետ է մի քիչ խոսում, ասում ա ասել ա, որ երեք ուղ տանստել, ֆալկոնին ա սիրել, որ ասում եմ, չէ, չի ասել, ես էլ ամբողջ օրը իրան հարցում եմ, ասում եմ, Ալեքսին, չէ կարել, ինչ է կարել, ասում եմ, չգիտեմ, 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 ասում, շատ չէր խոսում երեք բաներ, իմ քիչ իրա խաղալիքներով խաղացվան, բայց շատ չխոսած, չպատմեց ընդհանրապես կարելի ասել։ Հիշեմ այսօր հիմա նորից, որ տեսնեմ, հարմար չէր երկար խոսեի, տեսանյութ ուզեմ տեսնեմ, եթե հնարավոր ա ուղարկի փոխանցի մի կերպ, որովհետև հաճելիքան լավն է, շատ հավես ուղտ էին բերել դպրոց, որ երեխեքը սիրեն, ուղտ ֆալկոն, ֆալկոն դե Ջեսիկ Ուորսի տեղն էլ կար, բայց ուղտը, որ նստել էր, առաջին անգամ ուղտ ա նստել, իհարկե կուզենամ ունենամ այդ տեսանյութը, այդ էլ այդպես։ Շաբաթվա վերջում բոլոր այդ նկարները, ակտիվիտիները, որ իրանք անում են, ուսուցչուհին ներբեռնում ա, հատուկ սայթ ունեն, այդ իրանց այդ ափով սայթում է, ներբեռնում են, որպեսզի բոլոր ծնողները հետո եթե ինչ-որ հետևեն մի խոսքով իրանց երեխեքին, այդ կարծում եմ բոլոր դպրոցներն են երևի թե ունեն։ Մի քանի օր հետո, երբ որ ինձ հասանելի լինի արդեն այդ տեսանյութը, ձեզ համար էլ անպայման կտեղադրեմ, համոզված եմ շատ կհավանեք, գիտեմ ինչքան եք սիրում Ալեքսին, ձեզ շատ-շատ շնորհակալ ենք ձեր բոլոր բարի խոսքերի համար, գիտեմ նաև, որ շատերը սպասում ենք, թե վերջապես ինչ գնեցի երեք մատլան խանութից, գներով ամեն ինչով, առանձին տեսանյութ որոշեցի կանեմ դրա մասին, որովհետև գնումներս շատ են, գրեթե խանութը հավաքել եմ, եկել եմ տուն, ինձ հետ ոչ հաճախ ա նման բան պատահում, բայց քանի որ հանդիպել է այն հագուստը, այն շորերը, որ իսկականից իմ սրտով էր, դրա համար առիթը բաց չթողեցի ու գրեթե բոլորը գնել են, առանձին տեսանյութ կանել, մանրամասը կցուցադրեմ։ Վերմակների վրա մի հատ խնդրում եմ նայեք, վերմակը, 89 դիրհամ ընդամենը զեղջով, 20 դոլար, հրաշալի գին, ասե մանկականներն են, մանկականը 79 դիրհամ արժի, այս ինչա, բան, պակրուվալը, հա, ծածկոց, սենց ասենք, բլենքետ, 119 դիրհամ, այսը 199-ն է, 349-ից իջել, սենց հավաքածի է։ Հիմնական տեսք են ստացել պանիրները, thank you, հենց կահավը վերցրեցի, այս են վատ համով թթուներն են երևի, չեմ ուզում, այս է լիմոնը, եգիպտական լիմոնի թթու, չենք ուզում ոչ մի բաներ, բայց այ հումուս կվերցնեմ, եթե իհարկե գտնեմ, որ մեկնա, homemade potato salad, կարտոֆիլով սալատ է, այ հեսա, fresh hummus, ամսի քանիսինն ա, 28-ին ա, այսօր 28-ն ա, թե 29-ն ա, այսօր 29-ն ա, տեսնենք 29-ի չունեն, 29-ի հեսա, ինձ չեք խափի, ես 29-ին եմ ուզում, ու հնարավորինս տակից, այո, ուրիշ ինչ սալատ ունեմ, ֆաթուշ, ձվով, ինչ-որ բան,
օրինակ մի անգամ վեր տաբուլ է հա սրանց մի անգամ վերցրել եմ չհավանեցինք կանաչիների տեսակ կար ես կերա ջեսը ինչ Եվի պետրուշկա եթե Եվի մեջը համեմ ենք չէ ջեսը չկերավ դրա համար էլ չեմ ես է բաբական ուշա լավ եկեք մի հատ բաբական ուշ վերցնեմ քանիս նոք սանունն է սուրվայա թող տեսականի ունենանք էլի կտրտած մրգերից չենք ուզում ոչ մի բանել այս մանգոյի վրա այստեղ բան են անում spice կծու պղպեղն օրինակ սրա վրա արել մասալա մասալա համեմունքներ այս Եվի հնդիկներն են սիրում սենց այս անանասի վրա են արել մանգոյի վրա Եվի հնդիկներն են սիրում դրա համար իրանց համար սենց արել են նախ փաստորեն ուտողներ կան այտենց Տոները դեռ շարունակվում են ժողովուրդ փաստորեն 28, 29, 30 մինչև ես իրանց տորթերն են դրա համար Մեկ էլ իրանք շատ սիրում են մեղրով տորթ ու մեծ տեսականի ունեն համով ավատը չի, բայց շատ քաղցր է լավն էլ ենում, բայց քաղցր է շատ մի հատ վերցնեմ ինչ եք կարծում Ալեքսիս ու Ջեսիս մի հատ երկուսով կուտեն արժեքը 9 դիրհամ 95 ցենտ այդ ոնց որ 2.5 դոլար էսի այսրանը չեմ իմանում ինչքան մի այդքան էլ էս կլինի հացը շատ է այս հացն ենք հավանում brown multigrain ոչ սպիտակ շականակագույն մուգ գույնի ալյուրով տարբեր բաներով այս հատիկներով հացը 7 դիրհամ արժի շատ հարմար են սրանք մի հատ կրուասան ենք վերցնում այսօրվա քանի օրա Ալեքսի հիշում եք ինչքան ժամանակա դոնատ ա ուզում բայց ինձ որ առնեմ չգիտեմ արդյոք ուտի թե չի ուտի տեսնես փոքր ժամանով ունեն ինձ կարող ա վերցնեմ ինքը մենակ ուզում ա բայց որ առնում ես չի ուտում սրանում է պրեմիում հարիսա պիստաչո բայց ինչի ա հարիսա անունը տեսքը ախորժելի ա բայց համել մտածում եմ գիրացնող շատ քաղցր պետքա որ լինի չենք ուզում քաղցր ոչ մի բան հատով երևի թե մի հատ դոնատ վերցնեմ Ալեքսին կտեսնենք եթե ուտի հետո ուրիշ կարելի ա մի հատ էլ կարելի ա սրանից վերցնել երկուս մի հատ իրան մի հատ Ջեսին տեսականին երկու հատ էլ սենց ռազգրիով լրացնենք մալինայով կտեսնենք կհավանեն կհավանեն չեն հավանի չեն հավանի արժեքը 1 դիրհամ 60 ցենտ արժի դոնատն էլ ինչքան էլ 1.75 էլ դոնատն է փոքրերը մի հատ մտածում եմ բագետ վերցնեմ այսօրը կարճ է սրանցից սիրում ա Ալեքսիս այս է սովորական երկար սպիտակ բագետներ են այս բանա ոնց որ ոնց էր սրա անունը մի քիչ ուրիշ կրկրթան բանա բագետա մրգերից էլ հիմա տեսնենք արագ ինչ ունեն այստեղ որ մեր մոտ է խանթից չեմ կարա վերցնեմ խնձոր վերցնեմ մի քանի հատ այս կարմիրները թե այս կարմիրները դապեսա կտեսնենք մեկը 695 մեկը 95 pink lady երևի վերցնեմ հա երկուսից էլ վերցրեցի համսրանից համսրանից սրանից քիչ եմ վերցրել որովհետեւ ոնց որ թե լավ է չի ես ավելի հաջող էր մի խոսքով 3 հատ սրանից մի քիչ ավելի շատ սրանից այս խնձորը բանա բայց պին դա հասած չի այս դժվար ա ուտել որ բանա լինում հասած չենք ուտում օ սերկեֆիլ ունեն մի հատ վերցնեմ սենց մեծը թե փոքրը
երկուսը հերիքա։ Իսպանիայից կարալոկել է եկել մեզ հյուր։ Մի երկու հատ է կարալոկ վերցնել։ Մեկ և մի հատ երկրորդ լավը։ Ու հիմա արագ-արագ քայլելով գնում եմ դեպի կասան, դրամարկը վճարելով։ Բայց սենց գնում եմ ու նկատեցի, որ համեմունքները ձեզ ցույց չեմ տվել, չէ՞ ժողովուրդ։ Այնտեղից, եթե հիշում եք, գնացել ենք համեմունքների խանութ, բայց ցանկացած սուպերմարկետ, որ մտնում ես, այսպես մեծ լայն ընտրանի ունեն, ոնց որ պետք չի ենի, մենակ որ գնացի, դա ոնց որ տուրիստների համար է, տուրիստներին բերում են, տուրիստները շրջում են, որպեսզի գնեն, բայց այդտեղ ամեն ինչ ունեն։ Ընտիր, ընտիր, այսպես այստեղ էլ, այստեղ ինչ չրերի, չրեր չէ, բանը, ինչ անունը, խուրմա, խուրմա, կիլոյով էլ կարելի առնել, ու սենց գնում էլի, արդեն իրանց ընկուզեղ են, չարազեղ են, տենց բաներ, այս կողմն էլ սև սուրճն է, եթե իրանց համեմունքով չես ուզում, բայց սև սովորական սուրճ ես ուզում, կարաս առնես, աղալ տաս ու վայելես։ Բայց ես քանի որ ալարում եմ, սենց գրամով առնեմ, բայց ճիշտ կլինի, որ գրամով առնես։ Բանով եմ վերցնում, մի անգամից մեն, ինչ էր, եկե գնանք սկզբից անցնեմ էլի։ Վերջացրեցի, ամեն ինչ տեսակ, գներով, ամեն ինչով սիրելնես, երևի էլ առանձին չեմ նկարի, ընդհանուր վճարեցի 98 դիրհամ, որը 28 դոլարի կարգի մոտավորապես, ու ուշադրություն եմ դարձնում, տեսնեմ ստեղը սենց լավ կեղտոտել եմ։ Գիտեմ, հիմա ասում եք, Լաննա ջան, մեծ աղջիկ ես, երկու րոպեմ շորերիդ, այդ ինչ քսեցիր։ Ճիշտ եք ասում, ես էլ այդ նույն բանը ինձ ասում եմ, Լաննա ջան, այդ երկու րոպեմ այդ ինչ քսեցիր, երկու մի վարկյանում, սենց սիրում, սպիտակ շորով կեղտոտեցիր, մի սենց պիտի գնաս, մարդիկ ասեն ես, մեծ աղջիկ ես, մեծ աղջիկը, կեղտոտ շորերով տանես դուրս է եկեք։ Լավ չեղավ, գնացինք տուն, գնանք տուն փոխվեմ, կամ մի հատ արագ-արագ մաքրեմ ու գնանք Ալեքսի հետևից դպրոց։ Կարևոր գործերից մեկը, որ պետք է անեմ, հիմա այս ամեն ինչը պետք է տեղավորեմ սառնարանը ու վազեմ Ալեքսի հետևից, տեսնենք որն է, որ սառնարանի է, ա, ես չեք տեսել, չէ, ցույց տվեցի, թե չէ, սրանց վերցրեցի, իհարկե մի քիչ ավելի փոքր էի ուզում, հումուս ու հումուս բան, տենց փոքր բաներ, չիայի սերմերով մածուն եմ սարքում, որ հետո ուղարկեմ դպրոց, մի խոսքով դրա համար է, այդ նպատակով է, որ գնայի պլաստմասի ամանների բաժինը, եւ եթե ավելի փոքրը կգտնի ավելի հարմարը, բայց չգնացի ամոթ ինձ, բայց ես փչացող բաները հիմա արագ դնեմ սառնարան, սառնարանը պետք է խցկեմ, սրանք կարան մնան, ոչինչ, այս երեքը, ու հետո պետք է գամ մի հատ սառնարանի հարցերը լուծեմ, այ իմ թանկագին բարեկամներ, հիմա ասում եք, Լաննա ջան, արածդ գործը ի՞նչ ա, որ սենց քո սառնարանը, պապիս կասեր, շունը տիրոջը չի տա, ճանաչում ստեղ, համշուն չի ընգել քո, ուր դնեմ, մի հատ հարկավորա բան անել, որ կամ էսի կարգի բերեմ, չեմ հասցնում, սիրելներ, չեմ հասցնում, ես գիտեք ձեզ հետ ամեն ինչով եմ կիսվում, առավոտ լոսուս բացվելա, տեսակ, վազել եմ դպրոց, եկել եմ, գնացել եմ խանութ, նորից եկել եմ, հիմա նորից պետք է վազեմ դպրոց, կամ ընտրիկի հարցեր ունես լուծելու, Եվանին, Եվանեն, դժվար է միայնակ մայրիկի գործը, չեմ բողոքում, բայց շատ է, տենց ամեն ինչ շատ գեղեցիկ, մի քիչ դժվար է անելը, փորձում եմ իհարկե, փորձում եմ, հուսամ, որ մի քիչ ավելի լավ կկարգավորեմ այդ ամեն ինչը, հիմի լավ վազենք դպրոց, չէ, չեմ վազում դպրոց, ինչ եմ վազում դպրոմ, ուր ես վազում, 10 րոպե ունես, դրա փոխարեն լվացքը, մի պարտյա լվացքը կարելի անել, մուկ գույների լվացքը, դնեմ թող լինի, մինչև ես գնամ կամ, որտեղ լինի, հետո արթուկը որ անեմ, բա, էսենց, հիմա մուկ գույները արագ
ավելացնեմ ըստեղ։ Լվացքի հարցերը կարգավորեցինք։ Հիմա արագ գնում եմ այս սրա հարցը լուծեմ, որ դպրոցում չասեն, այս մաման էս ինչ փնթի մամայա, սենց կեղտոտ եկելա դպրոց, կգնամ կգամ ու հետո նոր էս կլվանա։ Հիմա ինձ հարկավորը մի հատ մաքուր գեղեցիկ շորով սա սենց լվանա։ Հետևիս են մարդը աղոթում է, չգիտեմ երևում է թե չէ, իր աղոթքի ժամանակ հասցրեցի խմեցի ու արագ դիմում եմ երեխու դպրոցի հետևից ու միևնույն ժամանակ մտորում եմ, ասում եմ, տեսնես երեք այդքան լավ օր ունեցել, ինչի չեն խոսում այս ավտոբուսները, չգիտեմ կթողնեն ձայնս լսվի թե չէ, հուսամ որ լսելի կլինի։ Ու մտածում եմ ինչն է պատճառը, որ երեխան այդքան չէ խոսում, ուղ տան նստել առաջին անգամ, ու վերլուծելու արդյունքում էլ եզրակացությանն եմ գալիս, որ հավանաբար միշտ ամեն ինչ կյանքի մինչև այս էտապը, ամեն ինչ ինքը մենք միասին ենք տիսում, առաջին անգամ մերը, առաջին անգամ գնացի գազանանոց, առաջին անգամ գնացի այստեղ ընդեղ, ու երեք այդքան 60 օր ունեցել ու մաման պապան ոնց որ հետը չեն եղել, իր համար դա խորթ է, սա է հավանաբար անսովոր է, սա է հավանաբար պատճառը, որ ինքն էլ իր ներաշխարհում փոփոխություններ են լինում, որ ես առաջին անգամ էս ինչ բանը արեցի, բայց մաման պապան հետս չեն, իր մոտ էլ մտածելու ահագին բան կա։ Հա, դպրոցին եմ մոտերում, ավելավա չխոսամ, ստեղ չնկարեմ ոչ մեկ։ Ուրեմն ժողովուրդ ջան, Ալեքսանդրին վերցրեցի դպրոցից, հիմա տուն ենք գնում, տուն գնալու ճանապարհին ենք, վրաս ջղայնանում է, իրան իրա սոքն եմ տվել, ասում է մամի, ասում է դու ուր էիր, ասում եմ դարպասի հետևում քեզ եմ սպասում, ասում է ոչ, ասում է դու շոփ ես գնում առանց ինձ, ասում է բայց սոկը որտեղից ես բերել, ասում եմ տանը ունենք, տանից եմ բերել, առանց քեզ ես քանի գլուխ ունեմ խանութ գնամ, չոփ գնամ, ջղայնացել էիր մամայի վրա, ինչ էիր ասում, հլը նորից ասա տեսնեմ ինչ էիր ասում, լավ չեմ հասկացել։ Քանի նորդ դիկա չափ ամի Չէ, ես շոպ չեմ գնում առանց քեզ կյանք, շոպ գնում եմ, եթե շատ կարևոր բան ունենք վերցնել, բայց քո հետ, ամենակարևորը քո հետ, հեսա շաբաթ օրը գա, կգնանք իրար հետ շոպ անելու, այսօր էլ դրոշներ են տվել մեզ, այս արաբական տոներն են ժողովուրդ, այն որ 7 օր 7 գիշեր տոն են նշում, հա, այս դպրոցով ասեցի էլի եմ ասել առավոտյան, որ տոները իրանց մոր դեռ շարունակվում են, դեռ նշում են իրանց երկրի տոնը, սենց ամեն ինչ ոնց որ ճոխացրած, մի քանի օր 7 օր 7 գիշեր նշում են։ Իմ ջանոց հետաքրքիր բանը նրանում էր, որ ջեսը որ եկավ են հագուստներով, ասում է այսօր սաղորը գնացի, չկարողացա աշխատեմ, ասում է ոնց չեմ կարում կենտրոնանամ, այս մազս ինչ հա ուզում նրանից սենց կարիսա։ Ասում եմ ինչ աղել, ասում է հիմա ես հասկանում եմ, որ իրանք չեն ուզում աշխատել, ասում է այս շորերով անհնար է, քեզ տրամադրես, որ աշխատես, ասում անթատ ուզում ես սենց նստես, նենց նես գլխաշորը ուղես, արի այդ թխիտ այդ բան, ջանի, ջանի, տենց ես անամ դպրոցում, ասում է դրա համար հիմա հասկանում եմ, որ իրանք ինչի են միշտ երջանի գերջանիկ սուրճը վերցնում ու ման գալիս, հետ աշխատելու չեն տրամադրվում, տեսակ այդ շորերով մենակ տոնի ես տրամադրվում, ջանի, շատ լավ ես անում, շատ ասման ձերս պիտի բրնես, որ սենց ես գնա, որ գնանք հասնենք տոն։ Հա, այդ պատիններ են դրել, բանն են դրել, սնիգավիկը մեկ էլ, եղնիկները,
գիշերը կարելի է գալ լսերը որ բան են արում միացնում են սիրուն կլինի ավելի հա դες հոհոին են սպասում ձմեր պապիկին են Սանտա Կլաուսին են սպասում ձեր չտաս հետարի հա էտի լույսա ձեր մի տուր դու դուս պետ չի անել արի Բաղը գիտես, ձեր դպրոցի տոնածառը պետք է զարդարեք դուք։ Մադամ Լողին ասեց, որ բաղը պետք է տոնածառը զարդարեք ձեր։ Ստեղել են լույսեր արել, շատ սիրում կլինի։ Իրիկուն այս երկու օրը չեմ իջել, այս կողմի վրա, դրա համար Առաջին քայլը որ կանեմ, մի հատ էս սաղնարանի բանակությունը կդատարկեմ ամբողջությամբ, կարգի կբերեմ, որ տեսնեմ սնունդը, որ նա հարկավոր ավելի արագ օգտագործել, որ նա փչանում, որ նա լավ վիճակում, հուսամ էս չի փակվի, անընդհատ Ընդհանուր արդեն վերջացրեցի, այս հատվածում յոգուրտներն են, սուրճերը, այստեղ ջեմ, այտենց բաներն է, այստեղ այս շարքի վրա պանիրն է, կարակ, էլի պանիր, այստեղ շոկոլադներն են, որ կարող է հալվեն, այստեղ հատապտուղներն եմ տեղավորել, որովհետև ներքևում տեղ չկար, սմբուկ, այտենց բանջարեղենային ինչ-որ բաներ, մեկ է մածումն է այստեղ, այս հատվածում մրգերն են, այստեղ էլ էլի բանջարեղենը։ Սենց հիմա ոնց որ ավելի մի քիչ կարկին է, մի քիչ դասավորված է, քան որ նախկինում էր, նախկինում չէ էլ իմանում ինչ կա սառնարանում, ինչ չկա։ Ընթրիքի հարցերն եմ լուծում, այստեղ բամիայով ճաշ է պատրաստվում, մի մասը այսպես ճաշ եմ անում, մի երկու օրից, բամիայի մյուս մասը քիշ կանեմ, մեկի ձվածեղի մեջ կօգտագործեմ, ոնց որ իրանց բնական մթերքներով այս վիտամինը օրգանիզմը կստանա։ Մենք էլ այստեղ կարմիր բազուկ եմ խաշում, որ աղցան եմ պատրաստելու ընթրիքի համար, հավանաբար այսքանը կլինի մեր ընթրիքը։ Կարծես թե մեր այսօրվա օրը ավարտին է հասնում ժողովուրդը, մի քիչ էլ Ալեքսը ստեղ սենց հեծանիվ կուքշի, բայց հանց կեսա, մինչև ժամը 7-ին գնանք տուն ու դոդո անի արդեն, զգուշը տեղ չինք նես տղես։ Ձեզ էլ երևի թե ստեղ ասեմ ցտեսություն, լավ մնացեք, կհանդիպեք արդեն ավելի ուշ, բայ բայ։ Մամի, we have to grab it. Հա կատվի հետևից ես ուզում վածես, հա կատուն է տենց կանի։ Այսի գոտ է, ամի հատու գոտ դեղ մինում, թե մատաց է։ Վերև պետք է գնաս։ Իտեղ նայ։ Հա։ Ինչ անեմ հեծանիվը դբերեմ վերև։ Իմը չի չատա, կամի։
ճակվեց է պատմում, ասում է հեծանիվ սպետ, ես հեծանիվով գնա միրա հետևից, ինքը կգնա էստեղ, հետո կբարձրանա վերև, մի խոսքով մի կեր ժամանոց գործողություն է պատմում ստեղ Ալեքսանդրը. Okay, իմ տղա, շատ լավ։ Դե հասա բարի գիշեր, դե բոլորին ասացի տեսություն։ Դե մի հատ արի ասացի տեսություն, մի հատ ասացի տեսություն։